Պարոն Սիմոնյան, ես ուզում էի հասկանալ Հայաստանում գրանցված ընկերությունների արգելքի առեղծվածը, այլ ոչ թե Բերմուդյան եռանկյան առեղծվածը կամ բազմ այլ առեղծվածներ։ Հիմա Աերոֆլոտին չի գնացել գրանցվել Բերմուդյան եռանկյան հենց մեջտեղում կամ գագաթներից մեկի վրա, անկեղծ ասած չգիտեմ, ենթադրում եմ, որ հարկային արտոնությունների խնդիր կար։ Ենթադրում եմ, հայկական գրանցում ունեցող օդանավակայանները արգելվել են անվտանգության պատճառով, վատ համբավի, միգուցե ոչ այն իմաստը, որ այս օրենքում է նախատեսված, բայց անվտանգության առումով վատ համբավի պատճառով են դրանց մուտքը արգելվել։ Դե չէ, Աերոֆլոտը գրանցված է Բերմուդյան եռանկյունում, չգիտեմ, էլ որ ընկերությունը որ կղզում է գրանցված, էլ որ ընկերությունը ինչ օֆշորային սխեմաներով է գրանցված, որպեսզի իրա հարկերից խուսափի կամ լավագույն հարկային պայմաններ ստեղծվի, ինչ, մեզ ինչ, Հայաստանի Հանրապետությանն ինչ։ Այնպես որ ձեր եզդափակիչ ելույթում խնդրում եմ կոնկրետ ասել, ինչն է եղել պատճառը և ինչ ակնկալիքներ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ունենան։ Երկրորդ հարցը, ես ասում եմ, Ryanair-ի մուտքն էր շուքով նշվել, ոչ թե Wizz-ի, ոչ թե Fly One-ի կամ Fly Arna-ի կամ այլ low-cost-երի, Pabeda-ի կամ չգիտեմ էլիում, խոսը գնում է կոնկրետ Ryanair-ի մասին, խնդրեմ կոնկրետ պատասխանել, էլի որևէ կղզի չտանել, չնայած կղզի։ Կոնկրետ ասել, Ryanair-ը շուքով իր մուտքը նշվեց, մի քանի թռիչք կատարեց, հետո ասվեց Ryanair-ը դադարեցնում է իր թռիչքները դեպի Հայաստան COVID-ի պատճառով, տրամաբանական է, ոչ մեկ ձեզ դրանում չմեղադրեց, հիմա էլ մեղադրանք չեմ հնչեցնում, ասում եմ ուղակի կոնկրետ Ryanair-ը միտք ունի Հայաստան շահունակել իր թռիչքները, թե այդ մի քանի գեղեցիկ թռիչքներ, այդ մի քանի գեղեցիկ մարքեթինգային կամպանիաներ։ Շնորհակալություն։